Քանի որ այսօրվա թեման ընտրված է բոլոր ժամանակների սիրված երգերը, ես իմ մասնակցի համար ընտրել եմ իմ ամենասիրելի ժողովրդական երգերից մեկը՝ Գուսան Հավասի «Յարը մարդուն, Յարակուտա»՝ Յուրի Ադամյան.
Ասում որ շատ գեղեցիկ երգեցիր, ուզում էի հասկանալ երգը, որ վերջացավ, թաղցոտ վիճակը ինչից է գալիս, դու ինչ-որ քո կարծիքով լավ չկատարեցիր, թե ինչից է? Չէ, ոչ թե լավ չկատարեցի, այլ երգելու ընթացքում երգի մեջ ինչ-որ պատմություն դրեցի, երգեցի և տենց հուզվեցի մի քիչ. Շատ լավ. Ես Անդրեի ռեակցիայից էլ հասկացա, որ ինքը քո կատարումից գոհ է և դա ինձ հուշում է, որ ոնց որ դուք ձգտել եք այս կատարման և ստացել եք, դրա համար շնորհավորում եմ երկուսիդ, ուղղակի զուտ խորհրդի կարգով այս երգը չի նշանակում, որ վատներ կամ լավներ, զուտ խորհրդի կարգով, օրինակ ես կուզեմ քեզ տեսնել թաղցոտ ամպլուայից դուս մի քիչ, որտեղ վերջին շրջանում շատ եմ քեզ թաղցոտ տեսնում, մի քիչ ուզում եմ, որ ավելի, եթե սա քո ալբոմը լիներ կամ համերգը լիներ, ես կասեի տղան ընտրել այս ուղությունը, ինքը թաղցոտ երգեր է երգում, բայց քանի որ մրցույթ է, տարբեր լինելը մեզ էլ է հետաքրքիր, քեզ էլ հետաքրքիր կլինի, շնորհավոր և կսպասեմ. Շնորհավորում եմ Յուրի ջան, ես նայում եմ քեզ ու հասկանում եմ, որ հիմա շատ բարդ իրավիճակում ես հայտնվել, որովհետև առջևում էլի շատ փուլեր կան, տաղանդավոր մասնակիցներ, շատ ուժեղ մասնակիցներ, պետք է շատ աշխատել, լավ երգել, որպիսի նրանցից ետ չմնալ, էլ չեմ ասում, կոնե ետ չմնալ այն դուրս մնացած մասնակիցներից, ովքեր էլի ուժեղ էին, այնպես որ ես կարծում եմ, որ հայկական երգը, աշուղական, գուսանական, Անդրեն ճիշտ ընտրություններ է կատարում, քեզ շատ ես ազում, այս երգերը իսկապես լավ կլինի, որ շատ հաճախ ավելի երգես, դե թաղցոտ թե չթաղցոտ, դե ապագայում կտեսնենք, կարևորը տրամադրությունը չի երգի, կարևորը այդ երգով ինչ ես ուզում ասել, ես հուսով եմ, որ դու կարողացար փոխանցես այն, ինչ որ ուզում էիր ասել. Շնորհակալ. Շարունակելով իմ ընկերների միտքը, ես մի փոքր զարգացնեմ, առաջին ասելով, որ թաղցոտ, թաղցոտ երգերը, որը որ թաղցոտ լավ, միտքս չպտտում դրանից, որը որ դուք երգում եք և Անդրեն ճիշտ տալիս, ագիտեք ինչ, որտև ժողովուրդը մեր հանդիսատեսը շատ է սիրում նման թաղցոտ երգեր, շատ է սիրում լացի, շատ է սիրում սենցոյն, որ շատ քիչ է սիրում աշխուժ երգեր, դրա համար այս երգերը հանդիսատեսի ճաշակին ավելի մոտիկին, մենք դա բոլորս հասկանում ենք, դրա համար այս երգերը ընտրվում է հատուկ հանդիսատեսի համար, որ սրտները գրավվի, այդ մեկ. Երկրորդը, այո, կոնսպիրացիա. Երկրորդը, եթե դուք իսկապես, որ մենք մի քանի փուլ տեսանք, որ դուք ժողովրդական, աշուղական երգերը լավացեզ մոտ ավելի ստացվում կան, օրինակի առաջներում ջագի ջուգի սավրիմենի տրենդի, որը որ ձեր մոտ անգլերն է այդ խնդիր կա և այլն, իսկապես, որ երևակայի դուք այս ոճի մեջ շատ ավելի առաջ կգնաք, որտև դա ձերնա համ ներսից, համ ձեր հոգուն է, համ ձեր էմոցիոնալ ֆոնը, համ ձեր հիշողությունները կամ այն ինչ որ դուք դնում եք երգի մեջ, շատ ավելի ներդաշնակ է ձեզ հետ այդ երգերը, քան օրինակի համար այդ ժամանակակից ռիթմերը, որը որ ձեզ մոտ այդքան լավ չստացվեց, ինչքան այս շարքի երգերը. Շնորհավորում եմ ձեզ. Շնորհակալություն. Կարծես ամեն բան ասվեց, բացի ամենակարևորից, որ իմ թիմում մասնակիցները բացի թաղցուտ երգեր երգելուց և հասնելուց հեռուստադիտողի կամ հանդիսատեսի սրտի ամենանուրբ լարերին նաև աճում են, աճում են, որովհետև եթե սկզբում մենք չունեինք ամենաուժեղ թիմը, ամենաուժեղ տասնյակը կամ ամենաուժեղ քառյակը, մենք այսօր ունենք ամենակայուն երյակը. Եվ դա մեր ընդհանուր աշխատանքի շնորհիվ է և ուզում եմ ևս մեկ անգամ ասել, ամեն ինչ էլ կարող ենք անել, ամեն ինչ, էլ երգել 22-րդ դարի ստեղծագործություններ, հագնվել այնպես ինչպես, որ դեռ նոր են մարդիկ հագնվում, երբ որ մենք, այսինքն ես անում էի տարիներ առաջ, բայց սա ուզում եմ ևս մեկ անգամ հիշացնել, որ սա Հայաստանն է, սա հայկական X-ֆակտորն է, սա եվրոպական X-ֆակտորը չի, ամերիկյան X-ֆակտորը չի, մենք երգում ենք հայերեն, երգում ենք հայ հանդիսատեսի համար, հայ հեռուստադիտողի համար, և ես չեմ կարծում, որ միայն ես եմ երգերը ճիշտ ընտրում, դուք էլ եք շատ ճիշտ երգեր ընտրում, օրինակ ձեր մասնակիցների համար, որոնք որ հասնում են նաև ժողովրդի սրտերին, բոլոր ժյուրի անդամներն էլ, ի դեպ ասեմ, որ շատ ճիշտ ծրագիր են ընտրում
Եվ մեր ընդհանուր համերգը ինքը միշտ դիտվում է ինչպես որ շատ ճիշտ եւ գեղեցիկ համերգ։ Յուրա ջան, շնորհավոր, որտեղ շատ գեղեցիկ ես երգել։ Մերսի շատ։ Յուրի Ադամյան, Յուրա ջան, շատ խոսվեց ոչերի մասին, ժողովրդական ժամանակակից, քեզ որն է ավելի հոգեհարազատ։ Ինձ ավելի հոգեհարազատ է հայկականը, քանի որ մենք հայ ենք, պիտի երգենք հայկական երգեր։ Կներեք, մոռացա ասեմ, ուրեմն ինչքան չէ, քանի փորձերի ընթացքում, ուրեմն Յուրան նո փորձում է ինձ համոզի, որովհետև նա քանի տարի գրում է ռեփ, ինչ որ բիթերի վրա, եւ ռեփ է կարդում, ռեփ է գրում, այսինքն ինչ որ R&B ոճերի մեջ։ Ես մի քանի գրած ստեղծագործություններից լսել եմ, այսինքն նա ոչ միայն երգում է լավ ժողովրդական, այլ նաեւ փորձում է այդ ոճում իրեն, բայց ես ճիշտ ասած չեմ պատկերացնում դեռ։ Բասում է ժողովրդական։ Դեռ չեմ պատկերացնում։ Որտեվ հայկական X-Factor-ը։ Չէ, մեր մոտ ռեփն էլ է սիրված, էլ մի սկսեք։ Հայկական X-Factor-ում ռեփն էլ է շատ սիրված։ Միջից է դրածա, հանդիսատես ջան, հрам ծնում եք գերեք։ Վերջ։ Վաո։ Ոնց որ իմ մոտ պատահությունա, որ ես առանձին մասնակցում եմ այս նախագծին, այսպես կլնի սեղանը կտրեք մի քիչ ենքով տանեք։ Ժուրին շարունակում է վիճել, ես ուզում եմ առանձնահատուկ ծափարենք Անդրեին։ Ուզում ենք շատ։ Ուղղակի հասկանալի է, նա ունի 3 մասնակից։ Նորմալ է։ Այս բանը տրամադրությունը բարձր է։ Յոր փաստորեն ռեփ, հա։ Յո-յո, մո-յո։ Ոչ մի անը։ Իսկ հնարավոր է մի հատված։ Արելի մի փոքր։ Այսինքն դա վեր ժողովրդը ծափարում է։ Յուրա ռեփ խնդրեմ, բայց բիթ պիտի լինի։ Բիթ պիտի լինի, բիթ կակոս այսօր ամենահեշտն է ստանալ բիթ։ Հիշեցնեմ, որ այսօր կենթանի նվագակցությամբ եմ ինչ կատարում, խնդրեմ, գնացինք։ Ճիշտ եմ լուրջ։ Սակաթում են ռեփ, ու էլի ռեփ, բայց չգիտեն միտքը, լիքը դեմքեր, բայց կարդում են նրանք ռեփ, ու էլի ռեփ, հիմա կպատմեմ ես ձեզ, թե ինչ է ռեփը, ռեփը կյանքա սերա, ու իրականա, ես էլ քիչ եմ ռեփեր չեմ, բայց ռեփը լավ բանա, ռեփով կարաս պատնես այդ մեջը, որ կփուրանես, ման ունես մարդու դեմ, իրա դեմ պիտի ասես, մեջը անպայման խփես մարդու, պիտի բացատրես, բացատրես չհասկանա, թե թե ոչ չափալախես, մեծերի պիտի արգես, մորը քորդ միշտ ասես, թե այդքան է մեջդ կա, իսկական ռեփեր ես։ Այո, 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 փոխվեց, աչքերի մեջ լույս է կա։ Կյանք է կա, կյանք է կա։ Հայկական։ Յուրա պրես։ Մարատես գեստով, չէ՞ բավական։ Հետո լույս է։ Յուրի Ադամյան։ Երեխո աչքերի մեջ լույս է կա։ Ես խամրում եմ, հա։ Ավի ինչ ես անում։ Տենց եմ խամրացում, որ մնում են նախագծում։ Այ տենց եմ խամրացում։ Ո՞վ լավ մնան։ Յուրա ջան, աչքերդ։ Մենք շատ լավ ենք, շնորհակալ եմ ձեզ։ Մենք շատ լավ ենք, բոլորիցդ լավ ենք։ Դեմքի տարտակ, միշտ լավ լինեք, միշտ լավ լինեք։ Միշտ լավ ենք։ Կապ չունի, դուրս էլ մնանք լավ ենք։ Ես համարում եմ, որ շատ լավ է այս ռեպը։ Շատ։ Ամեն դեպս կյանք եկավ, մաքուրոթ եկավ ստեղ։ Մաքուրոթ։ Շատ։ Ասում թարմ, թարմ օդ։ Գիտեք, որ նայտակի, որ շողել ենք գեղեցիկ երգում ռեփը։ Ես չեմ ասում, որ չի գեղեցիկ է երգում, շատ գեղեցիկ է երգում։ Հետաքրքիր, անդրադառնալ։ Հետևել ժյուրի այս փոսակցան, ավերջ կան հետևել։ Հետաքրքիր։ Ոնց որ ծրագրի անունը պետք է։ Մենք չենք հանգարում, չէ՞, Յուրայ։ Դի բադեմ։ Մենք ձեզ ավերջ կարող ենք հետևել, բայց ժամանակը սահմանափակ է, իհեսցնեմ, որ X-Factor նախագիծն է շանթի եթերում, կասեր Յուրան։ Եթե ուզում եք հաջորդ անգամ լսել Յուրի ռեպը, ուրեմն քվեարկեք դրա օգտին։ Քվեարկության կարգը Ucom-ի, Beeline-ի, Vivacell MTS-ի եւ Ղարաբաղ Telecom-ի բաժանորդները կարող են հաղորդագրություն ուղարկել 1055 կարճ համարի, նշելով իրենց նախընտրած մասնակցի հերթական համարը։ Քվեարկել նաեւ կարող եք Շանթ հեռուստաընկերության պաշտոնական կայքից կամ X-Factor-ի Facebook-յան էջից։ Քվեարկությունը կտևի ընդամենը 1 ժամ։ Հիշեցնեմ, որ յուրաքանչյուր հեռախոս համարից հաշվում ենք 1 ձայն։
Յուրի Ադամյան, նրա հերթական համարն է 0-2, քվեարկումը։